Գարիկ երկու օր առաջ ձեզ հետ փաստորեն դեպք ա տեղի ունեցել եւ ձեր իսկ տան բակում անհայտ անձինք հարձակվել լուծեցի են ենթարկել ձեզ, տեսնում եմ վիրակապած ձեռքը, փաստորեն նաեւ դանակահարել են։ Կպատմեք դեպքը ինչպես է տեղի ունեցել, ովքեր էին, ինչ էին ուզում եւ ինչու այդպես կեսգիշերին որոշեցին այցելել ձեզ։ Ես տեղեկացնեմ, որ Գարիկ Գալստյանը հիմնադիր խորհրդանի անդամ է եւ ակտիվ մասնակցել է հիմնադիր խորհրդանի գրեթե բոլոր ցույցերին, միջոցառումներին։ Հիմա լսում ենք ձեր պատմությունը։ Գիշերը ժամը 4-ի մոտ էր, երկու օքի եկել էին պատուանի մոտ կայնել էին։ Մեկ տեսա որ մեկը պատուանից ներս է նայում, իսկ մյուսը ավտոյի 4-ի կողմը պատտվելով հայհոյում։ Ուրս եք ասի։ Ում էր հայհոյում։ Անկա։ Հենց ինձ հայհոյում է։ Անհասցե։ Դուրս եք ասի, ինչ եք պատանից ներս նայում, բա կայնացին քո ինչ գործ, ասի կարող է մարդը փոխվում է, ինչ արտադրյալ։ Ենակ, հետո տեղ ուրիշ խոսակցություն լավ, չեմ ուզում անդրադառնալ, առաջարկեցին գնալ մեր տնից մի քիչ վերև այգի կա, գնացինք ընդեղ, հասանք ընդեղ, արդեն իրանք խոսակցության թեման փոխեցին լեխիվ, բա ինչպես եք վերաբերում Սասնա ծռերին, ասենք ինչպես բոլորի, այնպես է իմ համար հերոսներ, բայց ինչպես եք վերաբերվում իրանց գործունեության, ասի դրական, յուրաքանչյուր հայ կարող էր նույնն անել, ինչ իրենք արեցին, այդտեղ արդեն սկսեցին հայհոյել, դանակով 3 անգամ ուզեին խփեն, ձեռքով պաշտպանվեցի, ձեռքս վիրավորեցին, հետո գցեցին գետին եւ սկսեցին ոտքերով հարվածել։ Այդ հարվածելու ժամանակ ինչ էին ասում, խոսք որ ասում են որ մեր նախագահ Սերժ Սարգսյանն է, մենք իր դեմ ոչ մեկ չի կարա բողոքի, ինքը մեր սաղի նախագահն է։ Ծեծելու ընթացքում դա էին ասում։ Այո, ընթացքում դա էին ասում։ Այդ ձեր թևի կապտուկը այդ ժամանակ է առաջացել։ Այո։ Եվ ձեռքի։ Այո, եւ ձեռքի։ Հետո ինչպես դադարեց վեճը։ Խփեցին, հետո իրանք ինքնիրանց դադարեցրեցին, ու սկսեցին վազել։ Հետևից քար վրա արեցի, մեկին հարվածեցի, մենակ գործը չլացեցի։ Անհետացա։ Դուք իրենց առաջին անգամ եք տեսնում, դեմքերը չեք ճանաչում։ Չէ, առաջին անգամ եմ տեսնում։ Այսինքն ձեր թաղամասում երբևէ չէին եղել իրենք։ Չէ, չէին եղել։ Դուք ինչի հետ եք կապում այս ամեն ինչը, ինչի՞։ Ես այս ամենը կապում եմ իմ քաղաքական հայացքների հետ։ Ես հիմնադիր խորհրդանի անդամ եմ եւ մասնակցել եմ իրենց բոլոր ցույցերին եւ խորինացիում եւ բոլոր տեղերում։ Իմ կարծիքով իրենք իմացել են դրա մասին եւ ցանկացել են վախացնել։ Ձեռքը վնասվել է, խորն է վնասվել։ Ոչ այդքան։ Իսկ ինչու դուք այդ վնասից հետո չեք դիմել բժիշկների օգնության առ։ Բժիշկների չեմ դիմել, որովհետեւ եթե բժիշկներին դիմեի, պետքա բժիշկները դիմեին ոստիկանություն։ Իսկ ես չեմ ուզում ոստիկանությանը դիմեմ, որովհետեւ մինչեւ իմ դեպքը շատ դեպքեր են եղել ու ոստիկանությունը չի բացահայտել։ Կամ կարող մեկ-երկուսը բացահայտել է, բայց մնացածը չի բացահայտել։ Եվ տեսնելով այդ անգործությունը, ես դրա համար չեմ դիմել ոստիկանություն։ Սա ձեր փաստորեն երրորդ հարցազրույցն է դեպքից հետո։ Այո, սա երրորդ հարցազրույցն է։ Եթե ոստիկանություն ուզենար ինչ-որ քայլ կատարել, նա կարող էր այդ հարցազրույցների հիման վրա տեսուչ կամ մարդ ուղարկել, տենայք որ իրենք գործ են անում, բայց այս անգործությունը եւս մեկ անգամ ապացուցում է, որ ես ճիշտ եմ արել, որ չեմ դիմել իրենց։ Հետագայում զգուշանալու խնդիր չունեք, ինչ եք կարծում։ Չէ, իմ կարծիքով հնարավոր են էլի այսպիսի դեպքեր, բայց ասեմ դա ինձ չի պահելու հետ, եւ ես իմ գործունեությունը շարունակելու եմ, ծառայելու եմ իմ ազգին։ Իսկ իրենց արածն իրենց է մնալու վերջում։
Ցույց կտաք թևը այդ կապտուկը ցույց տվեք տեսնեմ։ Այդ դանակով են խփել թե մի քիչ վերև բարձրացրեք։ Չէ, ձեռքով, ոտքով են հարվածել։ Սա ոտքի հարվածի տեղը։ Հա, ոտքով են հարվածել։ Ձեռքը Ձեռքս դանակը։ կարողանում եք բացել։ Հա, կարողանում եմ, բայց Ցավում եմ, հասկացա։ Լավ, շնորհակալ եմ։ Ամեն դեպքում կարծում եք, որ սա կապված էր ձեր քաղաքական հայացքների հետ, հրաժարվում եք դիմել ոստիկանություն, բժիշկների օգնությանը։ Ոչ մեկին չեմ դիմելու։ Ես հետագայում կգտնեմ եւ ես ինքս։ Իմ հարցերը կլուծեմ։